Պարոն նախագահ, ուղղակի ասեմ, էլի, այս պահին մենք ունենք տվյալներ, ըստ դատախազության, օպերատիվ տվյալներ են ստացվել, որ դուք պատրաստվում եք լքել Հայաստանը եւ չգալ։ Հիմա այդքանը գրել ենք, ձեր մեկնաբանությունը չունենք։ Բայց ինչ մեկնաբանություն պետք է լինի, այսինքն ձեզ թվում է, թե ես նման եմ մարդով կարա փախչի։ Դա մեկնաբանություն է արդեն։ Դա մեկնաբանություն չէ, դուք ինքներդ պետք է իմ փոխարեն մեկնաբանեք։ Ես որտեղից եմ փախել, ոչ տեղից փախնեմ։ Դրա համար ուզում եմ հասկանալ։ Ես ասեցի, որ նույնիսկ եթե ես վստահ եմ, որ Հայաստանի որևէ դատարան ինձ կդատապարտի մահապատժի, ես այս երկրից չեմ փախ, ես իմ երկիրն է, ես իրանց երկիրը չէ, իմ երկիրն է։ Ես իմ երկրից ուր պետք է փախչեմ։ Օպերատիվ տվյալներ էին ներկայացնում, ինչ օպերատիվ տվյալներ։ Այդ օպերատիվ տվյալներով ես արդեն փախած պետք է լինեի վաղուց։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։